Ինչ իրավիճակ է ցոթքում։ Մեր ծրուցակիցն է Աժը լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր Աննա Կոստանյանը, ով 3 ելել է ցոթքում։ Տիկին Կոստանյան 3 ցոթքում էի, որտեղ 3 հակառակորդ է մտել։ Վարչապետը այսօր բարձրաբանել է։ Ցոթքի հանคայվերը իսովջ չափ գտնվել է 4-րդային Հայաստանի, իսովջ չափ 4-րդային Ադրբեջանի տարածքում։ Ինչ իրավիճակեր տեղում։ Տեղում մնակիցները չեն ընդունում այդ փաստը եւ ընդհանրապես պետք չէ միանշանակ ընդունել։ Դեռ պետք է ուսումնասիրել։ Թուրքերը եկել են, ինչու եմ ասում թուրքերը, որովհետեւ մեր զինվորականներից մեկը հայտնեց, որ այդ հակուսները թուրքական հատուկ ճոկատայինների հակուսներ են։ Մեքենաների վրա էլ Թուրքիայի ջոշներն են։ Ժողովրդական լեզվով ասած՝ թուր թվանքով չեն եկել։ Եկել ասեմ, որ մենք ձեզ հետ խնդիր ունենք։ GPS-ով դեմարկացիա անելու։ Իհարկե, մեր զինվորականները ասացին, որ եթե հանքկարտ չխոչընդոտեինք, անարգել մտնելու էին, ավել առաջանալով, նրա համար փորձել են հետ պահել։ Սա սովորական մտահոգություն չէ։ Մնակավայրի վերջին տնից ընդհանեն 4-ից 5 կիլոմետր հեռավորության վրա դաշնամին ծvarել է։ Ինչս 3 նաև տեղեկացրեցին, որ սոտկի հանքի տարածքում եւ գրացենյակում բանակցուներ են վարում գեներալի հետ։ Եվ դեմարկացիան արել Գիշերվա ժամը 2-ին։ Իրավիճակը հետևյալն է։, է Ստոկի վերջին մնակավայրից մինչև ոստը 4-ից 5 կիլոմետրը, որտեղ գյուղատնտեսական նշանակության վարելահողեր արոտավայրեր կան, որոնք ուղիղ ադրբեջանցիների նշանակետի տակ են։ Եվ ոչ մի երախտ չկա որ որ կկարողանան անվտանգ իրենց գործունեությունը ծավալել։ Բնակչությունը ասում է, որ պաշտպանական որևէ միջոց չկա։ Գոնե Կառավարությունը միջոցներ ձեռնարկի։ Գուցե զենք դրամատրի չնայած մեր տղաները ամուր կանգնած են դիրքերում բայց գուածներինի մոտ այլ մտահոգությունը կա որ իրենք պաշտպանված չեն գարտում ենք իշխանությունները բարձի թողի վիճակում են թողել բնակիչներին այն պահին որ ես գնացել եմ որևէ մեկը չկար համայնքապետի հետ եմ խոսել կես ժամ խոսակցունից հետո երբ ինձ պետք է ուղեկցեին վերև որտեղ ադրբեջանցիներն էին լուր եկավ որ Ղեղարկունիքի մարզպետը գալիս է, այսինքն ահազանգից 10 ժամ հետո մարզպետը նոր արձագանքում է գալիս է։ Հասկանա, ինչ է կատարվում իր մարզում, բայց ինչու է ահազանգից 10 ժամ հետո գալիս։ Սա կարևոր ռազմագիտական բարձր դիրք է, որտեղից Հանքն է վերահսկողությամբ տակ ընկնում եւ մի փոքր anediyl ուղիղ նշանառության տակ է հայտնվում մոտավորապես 7-ից 8-ը գյուղ։ Ընդիճեմ ասում, որ Սեվանն էլ ամբողջովին աճբների առաջ է։ Այսօր պատրաստվում եմ ելի էլ մեկնել։ Ինֆորմացիա չկա թե ովքեր են գնացել, հետները մնացելու։ Ֆրանսիայի առաջին զբոշացումը՝ բաց է հադրութը ու Շուշին։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ երկիրը չի ճանաչում Արցախի անկախությունը եւ իբրև Մինսկի խմբի համանախագահ՝ միակողմանի ճանաչումը չի համարում արդյունավետ ճանապարհ։ Ֆրանսիայի Ագեն հայտարարությունը հաջորդում է Ֆրանսիայի սենատի հայտնել բանաձևի, որով կառավարությանը առաջարկվում է քննարկել Արցախի անկախության ճանաչումը։ Գործադիր իշխանությունը փաստորեն անհամաձայնություն է հայտնում սենատին։ Ինչ է դա։ Հակասություն թե ներդաշնակ Հակականցյուն օրենсли դործադիվ ձևաչափով։ Նիշի միջոցով էլ Փարիզը առաջին զուգահեռումն է անում նոեմբերի 9-ի համաձայնագրի առնչությամբ։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն հայտարարել է, որ ներկայում առաջնայինը հակաբարտության հետևան հետևանքով տեղահանված անձանց վերադարձի խնդիրն է։ Ֆրանսիան դնում է շուշիի և հադրուցի խնդիրը, որովհետև տեղահանվածների վերադարձի առումով ադրբեջանական շահերը կարծես թե նոեմբերի 9-ի համաձայնագրում արտածոլված են հստակ։ Բացակայում են հայկական շահերը։ Առաջին հերթին հենց Հադրութի շրջանի եւ Շուշիի արումով, որոնք հայտնվել են օկուպացիայի ներքո եւ չեն հայտնվել Երաքով համազայնագրում։ Նոեմբերի 10-ին Փարիզը հայտարարեց, որ համազայնագրում պետք է արտասորվի նաեւ հայկական շահը, այսինքն Ֆրանսիան նոեմբերի 10-ին ազդարարեց հայկական շահի բացակայությունը։ այդ արձանագրումով Փարիզը արմշուր փորձում է լուծել getWorld-ց ընդհանրացի հարցը։ Բայց այդ հարցի լուծումը բխում է հայկական շահից, ինչի ուղությամբ պետք է անել արաբերագույնը։ Նոեմբերի 27-ին Երևանի երևան ժամանել Ֆրանսիայի հումանիտար օգնության նոր խմբակալակը, որը ուղեկցվել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության պետքարտուղար Ժան បատիս Լումանը։ Նա Երևանում հանդիպելու է հայաստանի քաղաքական ղեկավարության հետ։ Իրտուք Փարիզը ունի առաջարկներ կամ դիտարկումներ, թե ինչ է ազդանկարում հայաստանի քաղաքականությունից, մասնավորապես Հայկական իրավունքների եւ շահերի առաջ մղման հարցում կամ փորձելու է բարձել այդ հարցում հայաստանի դիրքորոշումը։ Վերջին հաշվով այն չի կարող մնալ լոբ Ֆրանսիայի վրա։ Ֆրանսիան կարող է լինել եական գործընկեր ու աջակից, բայց հայաստանը նախ ինքը պետք է հստակ amni հայկական շահերի եւ իրավունքի դիվկերում։ Ճանաչման հարցը գործadir իշխանության մակարդակ տեղափոխելը 파րիզի համար լինելու է ճապազած լուրջ քայլ հետ դարձի դից անդին։ Ֆրանսիան ըստ այդմ պետք է շոշափի բոլոր հանգամանքները եւ Հայաստանը այստեղ առաջնային է։ Հիմա էլ կարմիր խաչն է հիվանդացել։ Անհետ կորած զինվորների հազազատները բრთոված են մեծ կարուսելի մեջ են ուզում գցել։ Անհետ կորած զինվորների հազազատները 3-3-ըան մեկներեն Ստեփանակերտ։ Գեզգիշերին նրանք համի Պելեն Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի ղազապահների հրամանատար գեներալ լեյտենան Ռուստամ Մուրադովին այ նախարար Կարեն Սարգսյանը հառազատներին տեղեկացրել են որ նախնական պայմանավորվածության համաձայն խաղապահ զորքերի գնդապետը եւ ԱԻ աշխատակիցները պայմանավորվածություն են ձեռք բերել որոնողական աշխատանքներ իրականացնելու սակայն ադրբեջանական կողմը խախտել է պայմանավորվածությունը նշելով որ միայն կարող են մտնել ԱԻ մեկ աշխատակից եւ ռուս գնդապետը կոպիտ ասած մերելի արեվտորենանում առաջին վարտակալի զերուցումն ունեցած Արսեն Հוקասյանը որի եղբայրը ու եղբոր orth-ին անհետ կորած են։ Նա պատմել է, որ Արավոցյան նորից հանդիպել են Արայիկ Հարությունյանի։ Նանո ռից հավաստիացրել է, որ ամեն ինչ անելու է որնովական աշհատանքների համար։ Այի աշհատակցին են նորից են հանդիպել, որ այսօր պետք է մտնեին գործողություններ սկսեին։ Սակայն հիմա էլ խնդիրը այն է, որ Կարմիր Խաչի աշհատակիցը ներկա չէ, առանց նա ցուց են տալիս։ Ասում են, Կարմիր Խաչի աշհատակիցները կորոնավիրուս են։ Հիմա կապվել ենք մյուս ձնողների հետ, որ գնան Կարմիր խաչ, ասեն որ առողջ աշխատակիցների ուղարկեն Արցախ։ Այսինքն, այս բանին Ադրբեջանը պատասխանատվություն է հայտնել։ Հիմա էլ Կարմիր խաչն է հիվանդացել։ Մեզ կարուսելի մեշ են ուզում գցել, ասած Արսեն։ Եղբայրը ու եղբորդին Ջաբրայելում են եղել։ Եղբորդը դերշին անգամ երբ խոսել է Ջաբրայելում եղել, իսկ հոկտեմբերի 7-ին եղբորդի եղել է Հադրուտում, խոսել են հետը, որից հետո այլևս ոչ մի լուր չունեն։ Անհետ կորած Գևորգի Քերին Էմիլ Սարգսյանն էլ առաջին լրատվականին պատմեց, որ հոկտեմբերի 10-ի արաբության Գևորգը մոր հետ է խոսել, իսկ հետո ընկերուհու հետ է խոսել 5-30-ի։ Դա եղել է վերջին զանգը։ Գևորգը սերժանտ էր, Հադրութի 5-րդ գումարտակի 2-րդ վաշտում էր ծառայում, ապա 1 տարի ու 9 ամիս։ Երկու ամսից պետք է զորացեր վեր։ Ինձ ո՞ս նա մեզ ասել։ Ես ոչ մի բանի մասին չեմ ուզում մտածել, ասաց Էմիլը նա նշեց, որ իրենք ոչ մի հարց չեն քաղաքականացնում, որևէ մեկի author-ի մասին չեն ուզում խոսել։ Մեզ մեր երեխաներն են պետ։ Մենք մտածում ենք լավը, որ մենք պետք է մեր երեխաներին գտնենք, իսկ բոլոր զողված ինձ արարողների առաջ խոնարվում ենք։ Փարքուպատիվն նաձ։ Նրանք հերոսներ են, ասաց Էմիլը։ Նա պատմեց, որ թեև կարմիր խաչի պատճառաբաներ են, թե չեն կարող գալ, քանի որ բոլոր աշխատակիցները վարակվել են կորոնավիրուսով, այնուամենայնիվ Ստեփանակ երտում նրանք տեսել են կարմիր խաչի մեքենաներ